Պահպանության վարչությանը կանաչապատում է շրջակա միջավայրի պահպանություն կազմակերպությանը։ Զեկուցել ծիծեռնակաբերդի վարձունքի 8.5 հեկտար տարածքում գարնանը ծառատուն կազմակերպելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, անցած շաբաթ իրականացվել են տարածքում աղբահավաքման և տարածքի կարգաբերման աշխատանքներ, շուրջ 20 մեքենա աղբեր տեղափոխվել, այս շաբաթ ևս կշարունակվեն աշխատանքները, մասնավորապես կատարվի ծառատնկման պլանավորման աշխատանքներ և ոռոգման ցանցի վերանորոգման աշխատանքներ։ Ինչի՞ դեն ստխուր, պարոն Նազարյան։ Ասմա այդիմ գոլսըմ տեսլանը նի պրադաշ, չգիտեմ գիտեք, թե չգիտեք էտ անիկդոտը, անցնենք ա։